կա, թե մեր հանրությանը եւ թե նաեւ լրագրողական հանրությանը, որովհետեւ այն, ինչ այսօր Հայաստանի գործող իշխանությունը ի դեմս ՔՊԻ եւ նրա պարագլուխ Նիկոլ Փաշինյանը իրականացնում են, ոչ միայն մարդկանց հիմնական իրավունքների ոտնահարում է, այլ բացահայտ նաեւ հանրային բարոյականության ամբողջությամբ ոչնչացում։ Դրա համար մենք, այսպես ասած, խմբավորել ենք հիմնական ասելիքները 6-7 հիմնական ուղղությամբ, թիրախային ուղղություններով։ Ասեմ, որ այս պահին էլ, ինչպես գիտեք, առավոտվանից տարածված տեղեկատվության համաձայն, իշխանությունը, իր քաղաքական իշխանությունը իր հլու հպատակ իրավապահ համակարգով ընդդիմադիր գրեթե բոլոր շտաբներում եւ վայրերում իրականացնում է այսպես կոչված օպերացիաներ։ Այդ օպերացիաները ակնհայտ է, որ ոչ մի լուրջ հետևանքներ չեն ունենում, որովհետեւ թե իրենց հրապարակումները, թե այսպես կոչված բացահայտումները ակնհայտորեն խոսում են այն մասին, որ իշխանությունը հասկանում է, որ հողը ոտքերի տակից գնում է եւ փորձում է սրանով կեղծ պատկեր ստեղծել հանրության մոտ եւ տալ այսպես կոչված հիմնավորումներ միջազգային կազմակերպությունների մոտ, թե իբր տեսեք, Հայաստանում ընդդիմությունը իրականացնում է ընտրախախտումներ եւ այլն, մինչդեռ ամենախոշոր ընտրախախտողը իրենք են, եւ նախընտրական մթնոլորտը, որտեղ Նիկոլ Փաշինյանը ատելություն, թշնամանք, հանրային բարոյականության բոլոր սահմաններն անցնելով հանրության մեջ սերմանում է եւ շարունակում է իր այդ վարքագիծը իջացնել բոլոր նշաձողերը, բոլոր բարոյականության բոլոր նշաձողերը, փորձում է նաեւ, այսպես ասած, ընտրարշավին հաղորդել, իբր թե ինքը ունի հանրային աջակցություն։ Երկրորդ խոշոր ուղղությունը, որ կուզենայի ես խոսել, հետո կփոխանցեմ պարոն Խուդոյանին, վարչական ռեսուրսների սարսափելի եւ շարունակաբար չարաշահումն է։ Ընդ որում վարչական ռեսուրս ասելով ուզում եմ հստակեցնել, մենք նկատի ունենք ոչ միայն ֆինանսական ռեսուրսները, որոնք հանրային բյուջեի, պետական բյուջեի, համայնքային բյուջեների մսխումն է եւ բացահայտ ընտրակաշառքի տեսք ունեցող աջակցություններն են, այլ նաև կառավարման լիազորությունների ակնհայտ չարաշահումներն են, ակնհայտ կադրային ակնհայտ չարաշահումներն են, տեղեկատվական ակնհայտ չարաշահումներն են։ Ուզում եմ հիշեցնել, որ երբ Նիկոլ Փաշինյանը ամբիոնից հրապարակային, լինելով քարոզարշավի մեջ, վկայակոչում է ազգային անվտանգության ծառայությանը եւ ասում է, որ վաղը ներկայացվելու է մեղադրանք թեկնածուներից մեկի պետական դավաճանության հատկանիշներով։ Սա ոչ միայն օրենքի խախտում է անձնական տվյալների մասին, այլ նաև առհասարակ պետական գաղտնիքի մասին, քրեական դատավարության մասին օրենսդրության, սահմանադրության խախտում է, եւ եթե մենք ունենայինք իհարկե իրավապահ համակարգ, գլխավոր դատախազ, որը քիչ թե շատ հավատարիմ լիներ սահմանադրությամբ եւ օրենքով իր վերապահված լիազորություններին, նա պետք է տեղի վրա հանրային քրեական հետապնդում հարուցեր Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Բայց մենք արդեն սովոր ենք այդ ամենին, որ իրավապահ համակարգ ամբողջությամբ ծառայում է այս իշխանությունների ապօրինի գործողություններին եւ այդ գործողությունները քողարկելուն։ Հակառակ այն բանի, որ ընդդիմության նկատմամբ իրականացնում է արշավ, ուզում եմ նաև տեղեկացնել, որ այս պահին էլ Գյումրիում Հայ Հեղափոխական Դաշնակցության շտաբում իրականացվում է խուզարկություն, մի քանի բնակավայրերում, բնակարաններում մեր ընկերների եւ համակիրների իրականացնում է խուզարկություն, երեկ, նախորդ օրը աշտարակի գրասենյակներում էր իրականացվում, հրապարակում են ինչ-որ ապօրինի գաղտնալսման տվյալներ, որոնք բացարձակ կապ չունեն ընտրակաշառք ասվածի հետ, փորձում են այս մարդիկ, այսպես ասած, ներկայացնել այդ սոուսի մեջ, բայց իրականում եւ ժամանակն էլ ցույց կտա, որ դա այդպես չէ, եւ վստահ եմ, որ իշխանափոխությունից հետո բոլոր այն իրավապահ համակարգի աշխատակիցները, որոնք որ կանխամտածված, հետևողականորեն, դիտավորյալ կերպով փորձում են իրականությունը խեղաթյուրելով ներկայացնել այս ամբողջ գործողությունները, կանգնելու են արդարադատության առաջ։ Հիմա փոխանցեմ խոսքը պարոն Խուդոյանը։